Դեգուսթեյշն եմ անում Fix Price-ից գնված պրոդուկտներ ու գնահատում մեկի սաց բալային համակարգով։ Սկսում ենք սրանցից, որովհետև սրանք Fix Price-ից չեն։ Gluten free-ով չիփս։ Այս տեսքն ունի։ Ընդհանրապես կծու չի ու իմ համար շատ սովորական է, 10-ից 3։ Պրոտեինով ինչ որ խմիչք ա, 30 գրամ էլ պրոտեին ունի, էս էլ Fix Price-ից չի։ Ճիշտ չէր նախաճաշը սենց բաներով սկսել։ Շատ խիտ ա։ Տաք շոկոլադն ա սառը վիճակում առանց քաղցր։ Թե քաղցր կա ներսում։ Շատ թեթև քաղցր։ 10-ից 4։ Անցանք Fix Price-ին։ Տոմյամի համով հնդկական պոպոկ ա։ Թե պնդուկ, պոպոկ։ Интересно։ Այս հենց կանաչիով բանով պատված է։ Կծությունը թեթև չի, նորմալ ա, ինձ դուր եկավ։ Հենց 10-ից 7։ Էս ինչ որ շոկոլադապատ ծամվող կոնֆետներ են։ Ասորտի։ Գույները հետաքրքիր ա, հոտն էլ։ Ոնց որ դրաժեներ լինեն։ Ես սրանցից կերել եմ։ Մեծ համով ա։ Ինչու ես սրանից չեմ կերել։ Շատ համով ա։ Էս 10-ից 9։ Կծու պղպեղի ու պանրի համով չիփս ա։ Արտաքինով Pringles-ի ա նման։ Թվաշություն կա ներսում, կծվություն կա։ Տենց 10-ից 6, պանրի համ չեմ զգում։ Եթե հավանեցիք այսօրվա դեգուսթեյշնը, կոմենտում գրեք հաջորդը ինչ ենք դեգուստացիա անելու։